Բարի լույս, սիրելի ազգակիցներ, բարի երեկո, սիրելի ազգակիցներ, Վարդանանք զրուցարան դեզ ողջունում է ձեզ։ Մենք մի խոսք ունենք, ասում ենք գնա մեռի, արի սիրեմ։ Տարածված երևույթ է մեզանում։ Գիտես, հետո ինչ ես ասում, մեռնողի հետևից էլ այսպես է լավ բան պիտի ասես նախ, հետո կարելի է մի քանի բաները քեզ վերագրել, կրեդիտներ վերցնել եւ այլն, սա մեր մոտ կարծա ոչ ինչերը։ Բայց իհարկե անհրաժեշտ է մեզ գնահատել մարդկանց իրենց կյանքի ընթացքում։ Սիրելիներ, մի հրաշալի մարդու հետ եմ ձեզ ծանոթացնելու։ Դե հիմա գիտեք, Երևանում սկսեց այսպես, որ Երևանի պատվավոր քաղաքացի կոչում էին տալիս մարդկանց, սկզբում շատ մարդու էին տալիս, այնպես էր, որ երբեմն էլ տարօրինակ ընտրություններ էին կատարվում։ Այս տարի շատ չեղավ այդ թիվը նրանց, քանի որ հասկացան ի վերջո, որ չի կարելի այդքան կոպիտ ասած իշխանացնել այդ շատ կարևոր կոչումը, եւ տրվեց երկու անձնավորության, երկու անձանց եւ հրաշալի անձանց, եւ ես շատ ուրախացա, որ այդպիսի ընտրություն կատարվեց, որ մեկը արձակագիր, հրաշալի արձակագիր Աղասի Այվազյանն է, որի հետ ես հաղորդում արել եմ, հստարաբար հիշում եք ժամանակին, իսկ մյուսը երգահան կոմպոզիտոր Մարտին Բարթազարյան, երկու հրաշալի անձինք, եւ այսօր ես հրավիրել եմ Դիար Բարթազարյանին, ուսի մեկ ինչ զրուցենք իր մասին, Երևանի մասին, մեր ուրախությունների եւ հոգսերի մասին, եւ ներկայացնեմ ձեզ երկու խոսքով շատ հակիրճ, ուրեմն Մարտին Բարթազարյան, հայրը Ցոլակ Բարթազարյան, մայրը Սոֆիա Թումանյան, բնիկ լորեցի է, կոմպոզիտոր, երգահան, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, կոմպոզիտորների եւ կինոմատոգրաֆիստների ստեղծագործական միությունների անդամ։ Այսքանը բավական է հակիրճ ձեզ ներկայացնելու համար, բայց ասեմ նաեւ խիստ բարեկիրթ, խիստ բարեկիրթ, խիստ անմիջական, ես իր մեջ տեսնում եմ իսկական հայ մարդու, ասեմ ձեզ, ես հետո կբացատրեմ, թե ինչի նկատի ունեմ, բարի, հիմա պարոն Բարթազարյան, ահա, վերջապես եկավ էկրանի վրա պարոն Բարթազարյանը, այն ժամանակ սպասում էի, ողջունեք, Վարդան ջան, արդյոք ողջունեք, նախ երկրականություն ասում, որ ինձ հրավիրեցիք այս գեղեցիկ հանդիպմանը, հետո այդ բոլոր ինչ որ ասի գետի մասին է, ես չգիտեմ, հա, մի քիչ եղան։ Հա, մի քիչ ունի այդ բանը։ Հա, ինձ ոչ։ Դե, ապսոս տնեցիները չեն նա նրանք էլ իմանա այն։ Ես գիտես ինչ կանեմ, տեսերից կտամ, տեսից կտամ։ Որ բանը։ Եվ իսկապես ցանկացած չափազանցում հետո արդեն ձգտում ես այդ չափազանցված չափերին, երբ որ քո մասին ինչ որ բան են ասում, եւ փորձում ես արդարացնել։ Հիմա ինձ ես բավական գեղեցիկ խոսքերը, որ ասեցին մանավանդ սկզբում, են ոնց էր են սկիզբը, որ ասեցիք ինքի։ Որ մասը։ Չի են, որ ասեցիք, որ շատ ինչ-որ ինչ տեսակ մարդեր։ Բարեկիրթ։ Բարեկիրթ, հա։ Ճամբրուկներից մեջ ատանք բաներ չգան։ Գան, գան։ Ես շատ կարևոր է, իմիջայելով շատ կարևոր։ Ես զամարի բան ասեմ, ինձ քայլում եմ քաղաքում երբեմն և պարզապես փորձում դեմքերին նայել մարդկանց, դեմքեր տեսնել։ Եվ գիտես, հաճախ չի, որ հանդիպում եմ դեմքերի, պես ասենք, հայ մարդու իսկապես է։ Հայ ասելով ես հասկանում եմ բարձր, հասկանում եմ բարձր։ Հայ, բարձր, այդպես եմ հասկանում, այսինքն դա էլ նշանակում։ Բոլոր եվրոպեզուներում, հնդի եվրոպական, դա այդպես է։ Բարձր, ձեզ, բհե, բհե, եվ այդպես։ Հետո հայ մարդիկ հիմնականում հակնում են այսպես պուտ-պուտ բաճկոն, չէ, իսկական հայ մարդիկ սենց պուտ-պուտ։ Ես պատահաբար եղավ, ես էլ օրինակ, բան չգիտեմ, դուք միշտ երևի ես բաճկոնով եք լինում, բայց հաղորդում եմ, ուրիշը չունեմ դրա համար, նկարում սրանում եմ։ Ես միհատել ունեմ ես։ Բարի, ես ինչու ասեցի ես բոլորը, ես խոսքը այստեղ ոչ թե հաջողություն անելն է, առավանդ մերոնք ինձ արդեն 10 տարի է ճանաչում են, գիտեն, որ այդ ցավով չեմ տարապում հաջողություն անելու, անկեղծ է ասածս, և առավանդ որ… Այդ մեր հայկական սեղանի մասին երբ խոսում են, չէ, հար ասում է, կետ ասները, բաները, լավ էլ ինչքան կարելի իրար կենաց են ասում, ջան ասում, ջան լսում, հա, կեղծավորություն ա կեսի և այլն բան։ Ես գտնում եմ, որ նախ հայկական սեղանը դա պարտադիր
Da, շատ միթե, որը պահպանել է մեզ այն ժամանակ, երբ ուրիշ բան չի մնացել, երբեմն եղել է այսպես, եւ սեղանն է մեզ փրկել։ Զարմանալիորեն այդ մշակույթը, այդ սեղանը։ Եվ հայկական սեղանը ի՞նչ է, այնտեղ ուրեմն անդրադարձ անցյալին, ներկային եւ ապագային, այդպես է, սկսում են անցավորած եւ սա մի ամբողջ տիսակատարություն է, բայց խոսքս դրա մասին չի, դրա մասին առանձին հաղորդում կա ինչ-որ։ Ոսկես լավ մասին, երբ որ մարդիկ, գուցե մի ասեն ավեք, չգիտեմ, երբ որ մարդիկ իրար աչքերի մեջ են նայում եւ իրար մասին բան են ասում։ Ուրեմն սա շատ կարևոր է։ Կարողությամբ ներերուսում ես իմ անդադում եմ։ Ուրեմն Էդմոնդ Քեսյանը, մեր հրաշալի կինոռեժիսորը, մեր ժամանակակից, մեր շատ լավ ընկեր է։ Ուրեմն պատանի տարիներին մենք իրար հետ ոնցասած ընկերություն ունեինք, դերմություն նույնիսկ Մոսկվայով, որ ես Ջայլ Ազատում ընկել էի, մեր մեկ էլ հանդիպեցի, ասաց, արի գնանք վետեո։ Ինչ այնտեղ պարզ մանդել նոր տարվա երեկոյա գնանք քիչվան, ինչ որ ձևերով այդ վետեոյում կարողացան ներս մտնել, չգիտեմ ինչ, ընդեղ դաշնամուր էր դրած, ասա, նստի մի բան նվագի, ոչ որ տես չի նվագում, նստեցի նվագեցի, ու մեր ստեղ հետո աղջկերք մոտեցան, ասմա, on my drug, եվ ինքը բոլորի հետ ծանոթացավ, չի երդին, հետո երբ որ ինքը ստացավ իր առաջին մրցանակը, կարծեմ աստիճան ֆիլմի համար էր, եւ հետո ստացավ կոմերցիոն մրցանակը, ստացավ Մաքսիմի վերադարձը ֆիլմի համար։ Ես իրեն հանդիպեցի Երևանում, եկել էր Երևան չորգործերով, հանդիպեցի, ասի, քեզ ասի, գիտես, այս են ձերեսի պիտի ասեմ, էլի ինձ համար չկարծես չափազանցնում եմ, ինձ համար ասի, պատիվ ա, որ ես քո հետ պատանեկություն եմ ունեցել համատեղ։ Եվ նա այստեղ նույնպես անկեղծ հատ ասաց, ասար գիտես ինչ, պետք է չամաչել մարդու երեսին դուրեկան բանն ասել։ Եվ այդ բանը հիմա ինչ-որ այդ խոսքերը, որ ասեք, մեր ընդունված ձևը ծեսական, ծեսերը, սեղանը դա ծեսակատարություն ա։ Մեր ծեսակատարություն։ Այո։ Երևակայում, ուրեմն ես միշտ ասում եմ մերոնց սեղանի շուրջ որ նստում ենք, ասում եմ, հայկական սեղանի վրա խմիչքը չի խոսած, խոսքն ա խմածում։ Խոսքն ա։ Եվ ինչ ա տեղի ունենում, տես, ուրեմն երգ, պար, ասմուն, պոեզիա, իսկ փիլիսոփայությունը, որտեղ կենացները յուրաքանչյուր մի փիլիսոփայական տրակտատ կարող են վրացնել, լուրջ եմ ասում, լուրջ կենացը։ Հիմա, այս բոլորը միասին, ուտելը 4-5-րդ տեղում է, հետո է կարող, այս բոլորը միասին ծիսակատարությունը։ Կա� ասում եք կեղծավորություն, ապեր 50-ը կեղծավորություն, բայց մի 50-ը, այն 50-ը շատ կարևոր է, հա, եւ մարդուն ասել իր արժանիքները, մենք պարտավոր ենք։ Քանի որ սեղանից սկսեցինք խոսել, մի բան էլ խոստովանեմ։ Կարեն, մի հատ լիցը։ Այ հենց դրա մասն էի ուզում ասեմ, որ արդեն 30 տարուց ավել այս ընդհանրապես ոգելիշ չեմ օգտագործում։ Թարգեցի, կատակով, ուրեմն ընկերների հետ, սկսած նոյեմբերից ամեն օր մի առիթմի պատճառ կամ պատճառի բացակայությունը ինքը դառնում էր պատճառ եւ առիթ օգտագործում էինք ընկերներ իհարկե չափը չանցնելով առանց էքսեսների ինչպես ասում են մի օր էլ ուրեմն մեր շատ լավ ընկերը Ջուրի Ալբունյանի աղջիկը Ալիսիկի ծննդյան օրներ գնացինք էլի սեղանին դրված շարված էս ա մարդ ասի էլի էս ալկոհոլ է եկել պայքարի ասել էլի մի քիչ պայքարի դրանք ոնց էս պայքարում ասի ես չեմ խմում այդ մտքումս ասեց ինձ հեսա կրակը վառում են ամեն տեղը կբերեն մտարապես մի ժամ հետո իմ շատ սիրելի իմ հարազատ որոնց մի մասը ես եմ կազմում նրանք են իմ մի ամբողջականության զգալի մասը կազմում, այդ իմ շատ սիրելի մարդիկ փոխվեցին, սկսեցին շատ լուրջ հիմարությունների շուրջ խոսել եւ շատ հիմարաբար վերաբերվել լուրջ հարցերին, ինչ որ բանով այսպես բան նայեցի ասի, ուրեմն ես էլ եմ այսպես լինում, հիմա եթե թարգելու ցանկություն ունեցողներ կան, երբ որ մեծ լվացք ա սպասվում, որ ասես, գիտեք էլի ոնց, մի օր էլ եմ մի խմեք և նայեք ինչ ա կատարվում ձեր շատ սիրելիների հետ։ Ես չեմ ասում չափն անցնում եք, բայց փոխվում եք։ Եվ դրանից հետո այդպես եղավ, հաջորդ օրը ընկերներս որ եկան մեր տուն, ասում են, երեք իսկապես չխմեցիր, հա, ասում են չխմեցիր, բայց ոնց մենք էլ ասում ուշադրություն չդարձրեցի, ինչ որ սեղանին դրեցի, և այդ որ ասում եք, ասում եք երաժշտություն, այդպես էին անցնում մեր հանդիպումները, մեր ընկերների տանը, խմիչքը բան է,
Brahms լսեցինք, ոտանավորներ կարդացինք, բանաստեղծություն, ինչ որ հետո անեկդոտներ, ինչ որ ես կոմեկոմ, լուրջ փիլիսոփայական զրույցներ, այնտեղ գրքեր բերեցինք, նայեցինք բան, հրաշալի անցավ այդ երեկոն հյութերով, հանքային ջրերով, սուրճով, ինչ որ տարբեր տեսակ, ասի տղի տեսակ ինչ լավա, ասի շատ լավա, բայց որպեսզի վատ սովորություն չդառնա, այն ինչ որ դրել էինք սեղանին, խմեցին, նոր գնացին։ Հիմա գիտես ինչ, ծարելուց ներմեջ պետք չի ընկնել։ Չէ, բայց իսկապես լավա։ Ես չեմ հավատում, ես գիտես ինչ, սիրում եմ քեֆ անել, երբ որ քեֆ անել սիրում եմ խմել, բայց եթե օրերով չտեսնեմ երեսը չեմ ինչ։ Ով ով չգիտի, որ ես չեմ ուզում։ Հաջորդ օրը հանդիպումից հետո ասում են, ինչ քեֆ արեցինք, բուլիկը ոնց է խմում։ Երկու անգամ արսանիկի թամադա է եղել, ոչ չի նկատել, որ չեմ խմում։ Ա դու կարողանում ես առանց խմելու թամադա լինել։ Արդեն զերծարարություն է, մարդիկ։ Չենքան լավ։ Սա զերծարարություն է, դու զերծարարություն ես անում, մարդիկ հիմա կիմանան։ Բա խաշի համը։ Խաշը շատ նոր բազմազան համ ունի, այն առաջի բաժակով դե որ ասում ենք դե բարլուս, առաջի բաժակով լեզվի բշտիկներին մենք սպանում ենք եւ նրանք արդեն համը չեն զգում։ Այդ լավ ես ասում։ Հիմա գիտեք սիրելիներ, մենք ուրեմն սրամանապատին բժշկական թեմաներով մենք հաղորդում եւ հանցն ենք մշակույթ։ Դա քանի որ ելի իմ մասին է եւ չգիտեմ հաջորդ անգամ ես նորից այստեղ երբ կլինեմ, Վարդան ջան, ես մեկ անգամ շնորհակալություն, բանն այն է, որ ես ցանկանայի ներկայացնել նաեւ իմ ծնողներին եւ իմ ընտանիքը։ Անշուշտ բոլորը չի, որ գիտեն, որ հայրս Ցոլակ Վարդազարյանը ժամանակին եւ հիմա էլ դեռ ովքեր որ կան եւ փոխանցում են իրար պատմությունները, հրաշալի շեփորահար էր եւ կոնսերվատորիան Մոսկվայի ավարտելուց հետո 36 թվականին կինո Մոսկվայում, երբ որ բացվեց Մոսկվա կինոթատրոնը, այնտեղ առաջին նվագախումբը, ջազ նվագախումբ դրվեց, նվագում էին այնտեղ նվագախումբեր մեջ եւ հայրս էր ղեկավարը, նա հրավիրվեց այնտեղ։ Այնուհետեւ Արտեմ Այվազյանի հետ համատեղ նրանք ստեղծեցին հայկական ջազ նվագախումբը, որտեղ ինքը եւ դիրիժոր էր եւ մենակատար էր։ 39 թվականին, երբ որ դեկադան կայացավ հայ արվեստի տասնորյակը, նա արժանացավ այնտեղ պատվո նշանի։ Բայց 44 թվականին նա զոհվեց եւ պիտի ասեմ, որ ես 6 տարեկանից հայր չեմ տեսել։ Բայց ես ունեի մի տատիկ, որը ինձ եւ հորս հետ զոհված քրոջ դստերը կարողացավ պահել այնպես, որ մենք ոչ մի բանի ոնց ասած կարիքը տեսել չզգացինք։ Բայց ուղղակի մի օր ես տեսնում էի, որ ձեռքի մի մատան ինչ չկա, մի օր տեսնում էի, ինչ որ մի բան, որ ամենից էր, այդպես էր, բայց նա կարողացավ մեզ այդպես պահել։ Եվ երևի նրա ազդեցությունն էր, որ ինչ որ բաներից մենք կարողացանք հուսափել, զերծ մնացինք շորազգեստիններից։ Եվ հետո հիշում եմ, երբ որ հորաքույրս ուղարկում էր այդ պատերազմի և հետ պատերազմական տարիներին ուղարկում էր մի փոքրիկ տոպրակով խնձոր կամ կարտոֆիլ, տատիկս իջնում էր առաջի հարկ և առաջի հարկից բաժանելով բարձրանում էր, վերջում մի երկու-երեք հատ էլ մեզ էր մնում։ Դա էլ դարձավ ինձ համար, օրինակ, կիսվիր, որ բազմապատկվի, երևի դա էլ դեր խաղաց։ Մայրս ուսանողուհի էր և այնուհետև մի քանի տարի դիերտասարդ կին, մի քանի տարի հետո նա ամուսնացավ մի հիանալի անձնավորության հետ, Կոմիտասի քարյակի առաջին ջութակահարը և հիմնադիրը Ավետ Կապրելյանի հետ։ Դա մեծ երեխա էր և նվիրավ իր գործին։ Եվ իր անմիջականությունը իր կատարողականի մեջ էլ էր զգացվում, բայց որպես անձնավորություն էլ հիանալի անձնավորություն էր։ Եվ այդ մարդկանց ազդեցությունն էր, որ ինձ ձևավորեց այն, ինչ որ ես կամ, չգիտեմ, լավ թե վատ, բայց այն, ինչ որ ես կամ, այդ մարդկանց և այդ շրջապատի ազդեցությունն է, և առաջին հերթին, որպես մարդ, որպես քաղաքացի, որպես հայ, ձևավորվել եմ երևի դպրոցի ազդեցությամբ։ Հրաշալի էր մեր դպրոցը, Չայկոս կողմանք երաշտական տասնյակ դպրոցը։ Եվ ընդեղ հայոց լեզուն և գրականությունը Հովհաննես Գինոսյանն էր տալիս բարձր կարգի գիտակ։ Ռուսերենը Եկատերինա Զարգարյանն էր մեզ տալիս, և նրա շնորհիվ էր, որ ռուս գրականության և ռուսական թարգմանությունների միջոցով ծանոթացանք համաշխարհային գրականության և գիտությանը։
Այն ժամանակ միակ ճանապարհն էր փաստորեն տերևիսը։ Եվ ես շնորհակալ եմ նրան։ Մեր հայկական բաժնի հայկական բաժնում էի ես, մեր մոտ հայկական երուսական, եւ միակ դպրոցն էր, որտեղ աղջիկներ եւ տղաներ այն ժամանակ միասին էին սովորում, պատկերացնում եք ոնց էին նախանձում։ Չո, դպրոց։ Եվ Իրինա Թայանը իմ դաշնամուրի դասատուն, այնուհետև կոնսերվատորիան, որտեղ Գյորգի Սարաջանի դասարանում էի ես դաշնամ կար որպես, այնուհետև Էդվարդ Միրզոյանի, որին ես համարում եմ ոչ միայն իմ ուսուցիչը, այլև ավակ ընկերս, ավակ խորհրդատուն, եղբայր, կարող եմ ասել, գուցե մի քիչ չափազանցնում եմ անհամապատրաստի ականջի համար, բայց դա իսկապես այդպես է։ Եվ նրա դասերը, նրա պարապմունքները, եւ նրա վերաբերմունքը ոչ թե մատնացույցը, այսպես ասեմ, այն չորտեղ ազատ թողնել, աննկատ այսպես, մի փոքր, նրանց էլեմ ես շատ շնորհակալ։ Եվ վերջի վերջով յուրաքանչյուր այն տարիքով մարդկանց, որ փողոցում մեկ էլ մենք խոսում ենք, դե լավ տունը կլնեմ, մեկ էլ կանգնած հրացեց, տունը ինչպես կարելի է լինել, դու կարող ես տանը լինել, այդ բանն էլ տպավորվեց։ Դա տունը կերել է մեկ էլ։ Հա, ամբողջ տունը կերել է մեկ էլ։ Դա մի խոսքով փոխազդեցությունը եւ ընկալման ընդունակության ձևավորելը եկավ նույնպես եւ դպրոցից։ Ես նա գիտես ինչ է, էլի մը խոսում էի, մտածում էի, ինչպես Տիար Վարդազարյանի մոտ մեջ շատ հետաքրքիր մարտինի մեջ մեր ասենք այսպես առած համադրություն կա, ինքը իմ կարծիքով ինքը շատ բացարձակ հայ մարդ, այսինքն կա եւ համեստությունը, կա եւ տաղանդը, կա սերը, կա բանակների չբաժանելը, այլ օգնելը ինչքան հնարավոր է, այսինքն զարմացնում է դա, եւ այսօրվա մեր մշակութային դաշտում ես նայում եմ, թե որքան շատ է շատ թող ներվի ինձ այդ բանը, բայց աղբա։ Քեզ հաշվում եմ, էլ ինչ կա իմ մեջ։ Այդքանը բայի հիմա աղբետ կան շատ է, չէ՞։ Դու շատ ակտիվ ես մշակութային կյանքում, եւ ես ինչ եմ տեսնում, դու համագործակցում ես համարյա բոլորի հետ, ով քեզ ասում է, որ ուզում է համագործակցել, կարողացածի չա բարձրացնում ես, չես դնում պայման, հա ես եմ ուզում, երեմ ուզում եւ այլն, հա, եսպես եմ նկատել ես, բայց դու օգնում ես այդ մարդկանց մի քիչ բարձրանալու, չես մերժում, ասում գնացեք էստեղ։ Երբ չէ, երբեմն, ոչ թե երբեմն, այլ հիմնականում դե դրամաշի մի ասել, որ դա իմ ասելու բանն է, արդեն դու որ ասես, իմ ասելու բանն է։ Ընթացքում ինքդ ես ինչ որ բան յուրացնում, բարձրացնում, թե ինչ մեջ չգիտեմ, բայց այդ քեզ պատիվաբերում իհարկե։ Շատ լավ, ես չեմ տեսել այսպես ուրիշ, ես եմ ասում, էլի որ մենք ունենք բանակներ, մենք ինքներս ստեղծում ենք բանակներ, ստեղծում ենք խրամատներ, ես կամ ես խրամատից եմ, կամ ես խրամատից եմ, ես կամ ենք ուսակցությունից եմ, կամ ես ուսակցությունից եմ, ես կամ, հասկանում ես, կամ ես այս չեմ ընդունում, սա այդ գործ չունեմ, ես դրանց այդ գործ չունեմ, էլի միջեր, եթե ժամանակ աշխատից էլ դնես, կտակարեն ես, հնարավորություն տան կտակարես, լավ, բայց կա տեսակը… Այդ այդ ամերիկյանական հայի բնութագրի զորացման յուրաքանչյուր հայր մեջ ունի երկրորդ հային, որ ինքը հավերժ թշնամի է։ Ամեն մարդու մեջ կա, անհատի մեջ կա, հիմա քո պարագային այդ բոլոր բանը լրացած է, եւ ես կարծում եմ, որ գլխավոր շարժիչ ուժը սեր քո պարագային, այդ սերն է, որ այդ բոլորը ստեղծում է ստեղ, եւ սիրով է ամեն ինչ, ուրեմն ստեղծում ես կյանքում, ես կան հաջողակություն չի, որ անում եմ, էլի եմ գտնում, բայց ես քան ավարտին բան ասեցի, ժողովուրդ, տեսակ ինչեր ասեցի, լավ բաներ ասեցի, ես այդ լավ բաները ինչ որ չափով փորձեմ արդարացնեմ, այդ սիրո մասն մանավանդ ընկերական, եղբայրական եւ ազգակցական կապի մասն ասեմ, այդտեղ շատ մարդիկ կան, որոնց ես շատ եմ սիրում եւ հարգում, եւ ուզում եմ իմ ողջունները հաղորդել իրենց, հիմա անուններ չեմ տա, որովհետեւ մեկի անունը հանկարծ բաց թողնեմ, ինձ համար է ցավալի կլինի, եւ այն մարդու համար էլ, ում անունը չտվեցի, դրա համար բոլոր նրանց, ում հետ ես ընկերություն եմ արել եւ շարունակում եմ անել անկախ տարածությունը, իմ բարեմաղթանքներն ու ողջունները բոլորին լավ լինեք։ Ոչ ինձ, մի բնութագրական բան եւս այս տարի պատվավոր քաղաքացու, Երևանի պատվավոր քաղաքացու ասեցին, բայց չեմ գծրի, չես գծրի, եղավ երբեր պատվական հրաշալի էսպես փոքր ասեցի, տեսանյութ ունես, հիմա ես ինչքան հիշում եմ, դու տարիքով բավական մեծ ես, շատ ավելի մեծ ես, հա հենց այդ քան էլ երևում եմ, թե ավելի մեծ եմ, երիտասարդ ես, բալիկ էի, դու արդեն հասուն, բարի, ես ինչքան հիշում եմ, միշտ եղել է Մարտին Վարդազարյանը հրապարակում, միշտ արել է գործ, միշտ
Ասում եմ, տեսանյութ ունես, բեր, ասում եմ, չունեմ, ասում եմ, ինչ ունես, ասում եմ, դեժա, ուշադրություն չեմ դարձրել։ Սա էլ է բնութագրական բան։ Շատ կարևոր բանի միջայլոց։ Ես վստահ եմ, որ այդ պատողոր քաղաքացի փոշման համար ինքը հեչել չի խոսացել, արել եւ այլն, ինչպես հաճախ լինում է։ Այլ ինքը բազմապես դա տրվել է, շնորվել է ըստ արժանգույն։ Եվ այդ տեսանյութը չկա իմ արտասում, տեսանյութ, եւ պարզվեց, որ մի տեսանյութ կա ամենայն դեպս։ Երևելի ինգեների շնորհիվ։ Ինգեները, Եվ ես այդ հատվածը հիմա նայեմ, հետո 15 փոքրիկ գովազդում կզրուցենք եմ, շարունակենք լույսը։ Եվ պարոնայք, Երևանի խորհրդի քարտուղար, պարոն Գագիկ Բաղդասարյան։ Սիրելի երևանցիներ, հարգելի հյուրեր, ավանդույթի համաձայն Երևանի օր տոնակատարության օրերին Երևանի քաղաքապետի եւ Երևանի խորհրդի որոշումներով Հանրապետության անվանի մարդկանց իրենց երկարամյա ամբասիր աշխատանքի եւ բացառիկ վաստակի համար շնորհվում է Երևանի պատվավոր քաղաքացի կոչում։ Այս տարի Երևանի խորհրդի եւ Երևանի քաղաքապետ Երվան Զախարյանի հոկտեմբերի 8-ի որոշումներով Երևանի պատվավոր քաղաքացի բարձր կոչմանն են արժանացել հայկական երաժշտական արվեստի զարգացման գործում ունեցած մեծ ավանդի համար Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ կոմպոզիտոր Մարտին Վարդազարյանը։ Եվ հայ գրականության զարգացման գործում ունեցած մեծ վաստակի համար արվեստի վաստակավոր գործիչ գրող հրապարակախոս Աղասի Այվազյան։ Համեցեք մենք բացացնենք։ Երևանի պատվավոր քաղաքացիներին վկայականներ, պատվավոր քաղաքացու ուշամեդալներ և ոսկե կրծքանշաններ հանձնելու համար վեմ է հրավիրվում Երևանի քաղաքապետ Երվան Զախարյանը։ Առաջի անգամ չի, որ բեմում եմ գտնվում, բայց այս կարգավիճակում առաջին անգամ եւ իհարկե հուզմունքը շատ մեծ է։ Ընդհանրապես ես չեմ հուզվում բեմի վրա, բայց այստեղ հուզվեցի։ Չեմ կարող շնորհակալություն չասել առաջին հերթին իմ ծնողներին, որոնք ամեն ինչ արեցին իրենք լորեցի լինելով, որ ես ծնվեմ Երևանում։ Հայրս այդ ժամանակ Արտեմի Այվազյանի հետ հիմնադրում էր հայկական ջազ նվագախումբը պետական, իսկ մայրս կենսաբանական ֆակուլտետի ուսանողուի էր Երևանի համալսարանում։ Չեմ կարող շնորհակալություն չհայտնել Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի եւ կոնսերվատորիայի իմ ուսուցիչներին մեծատառով, որոնք ինձ այբն ու բենը սովորեցրին, դոն եւ ռեն սովորեցրին։ Խոնարհվում եմ նրանց առջև։ Չեմ կարող շնորհակալություն չհայտնել իմ այն ընկերներին, ում նախաձեռնությունը, որը ինձ համար գաղտնիք էր մինչեւ վերջին պահը, ում նախաձեռնության շնորհիվ ես կանգնած եմ այստեղ։ Շնորհակալություն իմ այդ ընկերներին։ Շնորհակալություն մեր քաղաքապետարանի այն հանձնաժողովին, որը մեզ երկուսիս վերադրվեց այդ ծանրաբեռնվածությունը ներկայացնել 1 միլիոն 499 հազար
998 ոչ պակաս պատվավոր երևանցիներին մեզ հանձնելով այս կոչումը։ Շնորհակալություն։ Խոստումներ չեմ տա։ Խոստումներ չեմ տա։ Ես ուղղակի կանեմ այն, ինչ որ ես կարող եմ անել։ Այն, ինչ որ ես պետք է անեմ։ Որովհետև բացի պատվավոր քաղաքացի, այստեղ կա նաև պարտավոր քաղաքացի։ Պոետ կարող ես չլինել, բայց քաղաքացի պարտավոր ես։ Այնպես որ ես կանեմ միայն այն, ինչ որ ես կարող եմ անել, եւ եթե մեզանից ամեն մեկը անի այն, ինչ որ կարող է, իսկապես Երևանը կլինի այնպիսին, ինչպիսին մենք ուզում ենք նրան տեսնել։ Դրա համար էլ խորին շնորհակալություն։ Եվ միևնույն ժամանակ պարտավորված եմ անել ամեն ինչի Երևանի համար։ Այսինքն, ծառատունքի ժամանակ տնկել մի շիվ ջրել այն եւ չմոռանալ ջրել կողքի հինավուրց ծառը իր խոր արմատներով։ Կառուցել նորը, բայց հարգանքով վերաբերվել ավանդականին եւ մեր ունեցածին։ Ձգտել դեպի համամարտկային բարձունքները, բայց ոչ թե նմանվելով եւ նմանակելով ոչ միշտ բարձրաստիճան եւ գնահատվող արևմտյան նմուշներին, այլ պահպանելով մեր լեզուն, մեր հարստությունը, մեր միտքը, մեր երաժշտությունը եւ դրանով ներկայանալ աշխարհին եւ հարստացնել համամարտկային գանձարանը։ Եվ դրա համար շատ բան հարկավոր չէ, հարկավոր է ուղղակի սիրել մեր Երևանը։ Ես սիրում եմ Երևանը եւ հույս ունեմ, որ մեր սերը փոխադարձ է։ Շնորհակալություն։ Ապրեք, գեցեք, ես սրտանց գնահատում եմ։ Աղասին լավն է, աղասին շատ եմ սիրում։ Հրաշալի անձնավորություն։ Ինքը գիտես, խորը։ Դժվարան այստեղ գալ, դրա համար ես գնացի մի այն ժամանակ, ու եթեր չէր, գնացի իր մոտ տանը հաղորդում արեցի հետը։ Ինքը շատ թափ մտածող մարդ է, եւ իրեն, որ ես լսում եմ, դարձյալ ասում եմ, այդ մարդն է, որը իրեն իրավունք է վերապահում սթափ մտածել, որովհետև չի վախենում, որ ինչ-որ բան կկորցնի։ Այդ այդպես է, չէ՞, կորուստի վախն է, որ մեզ վախը։ Վախը ընդհանրապես անբարոյականացնում է։ Տվյալ բարոյական, բայց միևնույն ժամանակ վախը, եթե վերցնենք վախ հասկացությունը, դա էլ էլի շարժիչ ուժ է կարգավորման ինչ-որ տեղ։ Օրինակ Դովլաթյանի նկարած երկունք ֆիլմում այնտեղ մի հրաշալի կերպար կար Լևոն Ներսեսյան ներխաղում Բեքփիրումով գնդապետ, որի համոզում էին, որ նաև այլ նա ասեց, որ երբ ասում են գաղափար, ես բռնում եմ գրպանս ըստ Ստենդալի, որ տեսնեմ հանկարծով բան չգողացան, եւ այնտեղ մի հրաշալի էլի խոսք կար ասում իշխանության գարանտիանացին, թե ոնց է, հիմա բարացերը չեմ հիշում, իմաստն այն է, վերջին 30,000 տարվա ընթացքում վախն է, եւ հետո երբ որ մի բան ասում են, որ օ, չի կարելի, այս բանը չի կարելի, եւ եթե երկար ժամանակ վախեցնել, այդ բանը այլևս չի անի, սա էլ ճանապարհներից մեկն է հլու քաղաքացի ձևավորելու։ Բայց նրանք ասում են զոմբի։ Ինչ որ է շատ բացի զոմբիներից, եթե մենք ընդունում ենք ինչ որ կանոններ, ապա այդ կանոնները պիտի պահպանենք, այլ կանոնները։ Դա այլ բան է, ներողություն, կանոնները։ Եթե ներքին պատասխանատվությունը բավական չէ, ապա հարկավոր է, որ նա վախենա հետևանքներից։ Հիմա դե գիտես, հա, այդ դեպքում մենք պիտի հիմա ավելի խորանանք եւ արցնենք բաժանենք դասակարգերի, եւ հետո տխուր զանգվան կանք, որը կտանի մեզ քաղաքական այլ ճանապարհներով։ Չէ, չէ, իմ մուզիկանտ, նո պոլիտիկ։ Մենք չսպավիլ պոլիտիկա, մենք ազնի մուզիկանտ, դեք Պերումյան, հա, Պերումյան, հետ արգիր է, այդ Հարսի հանձնումը, ինչպես տեղի ունեցավ, եվ ընդհանրապես Լևոնը շատ ավելի լավ էր խաղում, եվ տերը քան ես դարձում եմ օրիգինալ է, ինչ է, բաներ կա, արժեքներ կա, որ մենք միշտ դխիվայր եք շուտ տալիս ցավոք սրտի, Եվ դա ինձ միշտ ցավ է պատճառել։ Այսօրվա իմ ցանկությունը ինչու էր, որ քեզ նման մեկին, որը շատ համեստ մարդ է եւ ընդհանրապես իրեն մեջտեղ չի գցում, եւ ես ասում եմ, սա ինչ որ տեղի ունեցավ, այդ պատահոր քաղաքացու պատմությունը, իսկապես քո ընկերների նախաձեռնություններ,
Եվ լավ է, որ եղավ, որ մի անգամ տեսանք, որ այս մարդուն այն մարդը Իբերժու ասում է շնորհակալություն, բայց... Այս հարցը... Հա, փակեցինք, բայց ասաց ինչի մասին է հիմա, բայց արժեքները գլխի վայր են շուտ գալիս հաճախ, ես միշտ ցավ եմ զգացել, որ մարդիկ, որոնք շատ արժանի են, մոռացում են, մարդիկ, որոնք անարժան են, շփորահարում են սրանց մասին, որովհետև ունեն համապատասխան ինչ-որ շահեր կան ընդեղ եւ այլն եւ այլն, սա մի երկար պատմություն է, բայց ես արդարության կողնեմ, ճիշտ ասած, եւ ուզում եմ, որ ամեն ինչը արժանուն եւ արդարության գնահատվի։ Այսպես վախը, աստվածավախ, ամ հավատացյալ, մեծ է տարբերությունը։ Եթե դու վախի պատճառով պիտի չանես պատբան, ուրեմն դու արդեն վախենալով պատբան ես անում, այսպես եմ ես հասկանում, վախը անբարոյականացնող է։ Հակառակը ես չգիտեմ, ինձ թվում է, որ ինձ մոտ է ծնվել այդ ասացվածքը, ամենայնդեպս կցանկանայի, որ այդպես լիներ, միևնույն ժամանակ, որ հասարակիններ բոլորին և բոլորի մոտ առաջանար այդ զգացմունքը։ Նրանք այսպիսի բան, եթե շատ երկար բարի ձևանաս, կարող է մի օր և բարի դառնաս։ Չէ, լավ ես ասում, հաստատ, դե դրա համար, եթե, օրինակ, ժամանակ շատ վատ քննադատվում էր, շատ քննադատվում էր, երբ որ արտասահման գնալ գալը, ասենք, բաներ հազվագյուտ մարդիկ էին գնում, եթե դու գալուս անպայման պետք է թնովեին այնտեղ տեսած ամեն ինչը և լավ է, և պատը խառնեին իրեր, ասում են, տեղի անտեղի բոլորը ժպտում են քեզ, և դա իհարկե կեղտ ժպիտ է, այսպես, այնպես, այսպես, բայց եթե մենք բոլորս իրար ժպտանք, սկզբնական շրջանում գուցե և կեղծ, գուցե և պարտադրված, այդ նույն Ամերիկայում, որ Վարդան Պետրոսյանի հետ մենք Բրիստոլ քաղաքում էինք, փոքրիկ քաղաք էր, ինչ-որ 18,000 բնակչություն էր, բայց այնպիսի 240 տեղանոց հիանալի թատրոն ունեին, կանդիշնով և այդ ամեն ինչով, բեմի լուսավորությունը ցանկացած կետը ցանկացած ձևի կարող էր լուսավորեիր, այդ ամեն ինչը կար և այդ դափլահալիչը լեպլեցուն էր Վարդանի ներկայացումներին, և ոչ միայն, մյուս ներկայացումներն էլ նայեցինք իրենց թատրոնին, այդտեղ փողոցում հազվագյուտ մարդ էիր հանդիպում, բայց որ հանդիպում էիր, անպայման քեզ ժպտում էր, գլխով էր անում, դու էլ քեզնից անկախ ժպտում և գլխով էիր անում։ Ես հիշում եմ, երբ որ փոքր տարիքում գնում էինք հենց Ստեփանավան, և այնտեղ ծանոթ, անծանոթ անցնելիս, երբ որ ճանապարհին հանդիպում էին, իրար բարևում էին, նոր էին անցնում, դանդաղ ձև էր, ավելին ասեմ, երբ որ նստած են, ծերունիները նստած, կին է անցնում, ոտքի էին կանգնում, այո, գյուղում, գյուղում, ոտքի էին կանգնում, այսինքն այդ բարեկրթությունը հայոց մեջ միշտ եղել է, այդ մի քիչ մենք այլանդակվեցինք վերջին հարյուրամյակի ընթացքում, ինչ-ինչ պատճառներից ելնելով, հիմա դրանց չանդրադառնանք, բայց ես գնահատում եմ այն մարդկանց, ովքեր պահում են այդ հայա մեջքը նաև, դա պահում են, և ես հիմա բանի մասին խոսել, քանի որ մի քիչ ժամանակը… Եթե մենք խոսում ենք այն մասին, որ մենք գլխի վայր ենք, արժեքները շուտ տալիս է, քանի ֆիլմի երաժշտությունից գրել է։ Հիմա ստույգ ասել չեմ կարող, 40-ից ավել, 50-ից պակաս։ Ավելի քան 40 ֆիլմի երաժշտություն։ Այո։ Եվ սկսվեց առաջին ֆիլմը, դա Էրնեստ Մարտիրոսյանի մեր լավ ընկերներից մեկն էր, նրա ավարտական ֆիլմը, պիտի գրեր Էդվարդ Բաղդասարյանը կոմպոզիտոր։ Հիանալի անձնավորություն էր, բայց ինչ անձնավորություն էր, ինչ երաժիշտ էր։ 56 թվականին մենք հրավիրեցին ինձ ռադիո, այն ժամանակ ուրեմն Օրվելյանն էր ղեկավարը Գրինցևի 54 թվականից, այդ Օրվելյանը գնաց պետական էստրադային նվագախմբի հարստական ղեկավար որպես, իսկ Գրինցևը առաջարկեց Էդվարդ Բաղդասարյանին։ Այդ ժամանակ Դավիթ Զաքարյանն էր ակարդիոնահար այնտեղ, շատ վիրտուոզ տիրապետ մեր, Լուսինե Զաքարյանի եղբայրը, երգչուհի։ Նա ինչ-ինչ պատճառով քաղաքից գնաց, ուրիշտեղ գնաց, և ինձ առաջարկեցին ինձ հետ նվագել ակարդիոն։ Այդտեղից սկսվեց իմ երաժշտության կատարողականի մեջ մտնելը ժանրայինի, այնուհետև երբ որ Էրնեստ Մարտիրոսյանը այդ իր դիպլոմային աշխատանքներ շատ այսպես անում է, մարդ լինելը տաղանդ է, այդպես է կոչվում նրա դիպլոմային աշխատանքը, կիսախաղարկային, կիսադոկումենտալ այդպիսի ֆիլմեր պիտի գրեր Բաղդասարյանը, նա զբաղված էր ուրիշ ֆիլմով, ինքն է շատ ֆիլմերի երաժշտությունագրել, օրինակ Եռանկյունին հիշում եք, Ոսկե ցլիկը, հետո Դժվժիկը, նույնպես իր երաժշտությունն է, նրա Հոյակապ Ռապսոդիան ջութակի համար կատարվում է ողջ աշխարհում և ոչ միայն հայերի կողմից, նա առաջարկեց իմ թեկնածությունը չպիտի սուչի։
Եվ կար ժամանակ, երբ ուսանողի դիպլոմային աշխատանքի համար ոչ միայն տեխնիկա էր տրվում, կինոստուդիաներ տրամադրվում նրան աշխատանքն անելու, մոնտաժային ինչ-որ հնարավորություններ եւ այլ եւ այլ, այդ ամեն ինչ արվում էր, նաեւ երաժշտություն պատվիրելու, ձայնագրելու համար սիմֆոնիկ նվագախումբ էր հրավիրվում, այն ժամանակ ես սիմֆոնիկ նվագախումբ օգտագործել այդ ֆիլմը, դա իր առաջին ֆիլմը։ Դրանից հետո Դովլաթյանը, որը նկարեց «Բարև եսեմ», արդեն ֆիլմը ավարտում էր, այդտեղ պարզվեց, որ կոմպոզիտոր չկա, Տարիվերդիևը պիտի լիներ, նա զբաղված էր Մոսկվայում ուրիշ ֆիլմով, պատահաբար Դովլաթյանը տեսել էր Էրնեստի ֆիլմը։ Եվ հավանելով երաժշտությունը, առաջարկեց ինձ երաժշտություն գրել։ Այստեղից սկսվեց մեր ստեղծագործական մտերմությունը, և հպարտությամբ պիտի ասեմ, իսկապես ինձ համար դա հպարտանալու բան է, որ Դովլաթյանի գրեթե բոլոր ֆիլմերը, որոնք նկարվել են Երևանում, հայ ֆիլմում, երաժշտությունը առաջարկել է ինձ գրել, բացառությամբ Երևանյան օրերի քրոնիկայի, որտեղ իրեն այնտեղ առաջարկեցին ուրիշ թեկնածություն, չնայած սկզբից ինքը ինձ առաջարկեց, և երբ նշում էր նրա 70-ամյակը, ի դեպ, որ եթերից դուրս խոսակցության ժամանակ ես հիշեցի, որ Դովլաթյանի հետ ոչ միայն նկար չունեմ, այդքան իրար հետ աշխատել ենք, այդքան իրար հետ, այն ժամանակ ես դեռ օգտագործում էի այդ ոգելիցը, և Բեդակին դեպքը։ Քավուչյան նոխազ ես կնտում, չէ, լավ բան է դա։ Ուրեմն ինձ համար վերցրել էին Մոսկվայում, ուրեմն բանը հյուրանոցում, Ուկրաինա հյուրանոցում լյուքս էին վերցրել, կոմպոզիտորի համար լյուքս էր վերցվում, որովհետև այդտեղ դաշնամուր կար, որ կոմպոզիտորն աշխատի, և ժամանակ այնտեղ անց էր կացվում աշխարհի առաջնությունը տափողակով հոկեյի, իմ համարում կար հեռուստացույց, լյուքսում կա հեռուստացույց, ուրիշ ոչ մի տեղ չկար, և այդ Ուկրաինա հյուրանոցում ինչքան հայ կային, բոլորը ասացի, որ այսպես, և գալիս էին չեխական, գերմանական գարեջրները բռնած, այդ գալիս էին, 15-20 հոգի հավաքվում էին ինձ մոտ, նայում էին այդ թավալը, այդ գարեջրի շշերը մնում էր, հաջորդ առավոտյան հավաքարար մեկավատը, «Ի՞նչ ես բիզաբրազես, ի՞նչ հայտարարություն, այսքան շշերը ման, ի՞նչ եք անելու այս շշերի, ասի վերցրեք»։ Ու այստեղ մարեց արդեն, ի՞նչ է բրդողունքը։ Հաջորդ օրը նույն բանը կատարվեց, և այդ կինն ասաց, իհարկե ռուսերեն ասեց, ասում է, «Как я люблю армян, какие они хорошие люди», դե օրական մի 60-70 շշերը։ Այդպես ուրեմն, իսկ հետո արդեն կենտրոնական հյուրանոցում այնտեղ կարմիր անկյուն կար, որտեղ դաշնամուր էր, որովհետև արդեն Սմետայի մեջ չէր մտնի, 20 օր ապրել եմ լյուքսում, այդտեղ վերցրեցին այդ կարմիր անկյունը, այնտեղի ուրեմն հյուրանոցում էլ գարեջուրն էի շարում դաշնամուրը, գալիս էին ուրեմն Արմենը և Ֆրունզիկը, Դովլաթյանը և Ջիգարխանյանը, այդ դրանից հետո էլ, որ ես Ֆրունզին անվանում էի Մետր, իսկապես մետր էր։ Դա Ֆրունզիկը հրաշք ռեժիսոր էր, լավ մարդ էր։ Դե ի՞նչ ոնց ա գնում աշխատանքը, ասում է, այսպես ուրեմն գարեջրի շարած։ Եվ որպես մարդ հրաշալի մարդ էր։ Այդ բանը իր հովելանի ժամանակ ես էլ իրա ասեի, հիմա մի փոքր համերգ անել լուքսավոր կինոյից, հերսավոր ֆիլմից, ինչ-որ բաներ նվագեցի, ինքն էլ այնտեղ բան եղավ, հետո ասեի, իսկ գիտեք, որ իր ամենասիրած ֆիլմը որն է, Երևանյան օրերի քրոնիկան, և դա իսկապես այդպես էր։ Ինքն էլ գլխով արեց, ասես, գիտեք ինչու, որովհետև դա միակ ֆիլմն է, որ երաժշտությունը ես չեմ գրել։ Գիտես ինչ, երկու խոսքով արի անդրադառնանք այսօրվա դաշտին, չասենք մշակութային դաշտը, շատ լայն հասկացում կլինի, բայց ասենք երաժշտության բնագավառում, մենակ ես տպավորությունն եմ, որ մեր հայ աղջիկների և տղաների մի բավական ստվար մասը, որոնք նաև աստղային հավաքություններ ունեն, շատ ափսոսում են, ահավոր ափսոսում են, որ նեգր չեն սովորացել, շատ կուզեին նեկր ծնվել, բայց այդպես չի ստացվել, հիմա իրենք շատ ափսոսում են դրա համար, ես սա ասում եմ լրջորեն, որովհետև որտե՞ղ նայում եմ այնտեղ ռեպը, որը ինձ համար դա փողոցի, նեգրերի փողոցի երաժշտությունն է, դարձել է այսօր շատ հարգի, ինչ-որ անկապ սուպեր սակո, ինչ-որ ապերոներ, չգիտեմ ինչեր, այստեղ տղաներ ինչ-որ հայեր են դրել, գիտես ինչ, ինձ համար սա անհասկանալի է, քո կարծիքը ես իմանալ, աֆրիկյան ռիթմերը, հայոց ոգեկառուցվածքը, մտածողությունը, սրանք կարող է միասին ձուլվել, սրանք կարող է կամ իմաստ ունի դա ձուլել, ինչա է տարբերում, խոսքս վերջացնեմ, մենք լսում ենք, ասենք երաժշտական գործ է, այդ աֆրիկյան ռիթմը դրած է, հայկական մոտիվը մտնում ենտեղ, ինչ-որ հյուսված սարկված է մի բան, ինչ-որ սինթեզ, միջուլինյան տանց ենթադրենք, ինչպես ես չեմ ընդունում սա, համարում եմ, որ անիմաստ է, մանավանդ վնասով է, որովհետև այս անին գլոբալիզացիա երաժշտական մարդը, ասենք,
տարքի ինչ ես մտածում ես ուզում։ Դեմ խոսքը գա միջուրնի մասին, միջուրնը գիտեք ինչ է մտածած։ Դես բայց մնացել ես ինչ։ Չէ, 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 բայց ձմերուկից ընկավ։ Լուծ ընկավ։ Չէ, ձմերուկից ընկավ։ Ախ ձմերուկից։ Տատս պատմել էր, տատս պատմել, ասում էր Տիգրանակերտում, ճարտի ժամանակ այդ կողմերով որ անցել են, ասում էր ձմերուկներ կային, այսպես մարդիկ նստում էին վրան, բարձր այդպես։ Մեծ ձմերուկներ են եղել, հետաքրքիր է։ Հիմա թե այդ միջուրինը ի՞նչ ստեղծած ձմերուկից է ընկել, թե պլագիատ է արել առաջ, չգիտեմ արդեն այն դեր ոնց է։ Այսինքն շուտ ձմերուկից ընկավ, թե բանի այն ոնց է գոչում, մոշի ծառից։ Դա էլ կլինի, ասես դրա ինքը ի վերջո պիտի գնար իր իհարկե առանց գալատից այդպես է եղել։ Դե հիմա եթե փորձեմ իսկապես քիչ ավելի լուրջ վերաբերվել այդ հարցադրմանը, դաշտի հասկացությունը նեղացել է, դաշտի հասկացությունը։ Եվ հասկացությունը ընկել է, ասենք պլանկեն է ընկել։ Պլանկա այ այստեղ էլ դեր խաղում արդեն ընտելացում է։ Եթե որ ալիքը փոխում ես, բոլորը երկում եւ պարում են, եւ սա ասենք չոր, հա, 1 2 4 20, այդ երբ որ արդեն թիվը դառնում է շատ եւ տևական, սա արդեն տոն չի, դա համարվում է տոն, չէ՞, որ երկու բանը այդ ամենի չէ։ Դա արդեն դառնում է առօրյա, դառնում է սովորական։ Եվ հետո բացի դրանից, երբ ողջ երաշխիությունը փոխարինվում է միայն ինչ որ մի ձևով, որ ձևն է վերցնենք, սա արդեն սահմանափակում է, սա արդեն ոնց ասած այն ձիերին, որ հացնում ես այդ շուրջ բանացում, որ մենակ այսքանը տեսնի, մենակ այդքանն ենք տեսնի։ Իսկ երաշխիության աշխարհը շատ մեծ է, շատ լայն է, եւ տարբեր լեզուներով խոսող երաշխիություն է, եւ փոխներ թափանցում նույնպես կա։ Ես այնքան էլ երևի համակարծիք չեմ այն բանին, որ ինչ որ ուրիշ ռիթմեր չեն կարող համագործակցել հայ երաշխիության հետ, հայ մտածելակերպի, հայ մեղեդու, հայ մելոսի հետ չեն կարող համագործակցել, կարող են։ Օրինակ ժամանակին եւ շատ իմ գործընկերներից էլ, որոնք այս զբաղվել են եւ թեթեւ երաշխիությամբ, ասենք այսպես պայմանականորեն թեթեւ ասելով, այդ երաշխիությունը չնայած այդ ավելի շատ աշխատանք է հարբարվում, որտեղ հարկավոր է շատ սեղմ չափի մեջ կարողանալ արտահայտել ինչ-որ մի շատ մեծ միտք, զգացմունք, չգիտեմ, դրա սուլվածքը ինչ-որ մի ձևի կամ ինչ-որ մի բանի մասին խոշորացնել, փոքրի մեջ է երևում, չէ՞ խոշորը։ Եթե մենք մանրադիտակով նայում ենք ինչ-որ մի բան, ապա դրա խոշորացումը մենք կարող ենք արդեն ենթադրել։ Այդպես էլ հիմա սա փոխարինվեց եւ բերվեց, բերվեց, բերվեց միայն մի ձևին, մի տեսակին ընտելացումն առաջացավ եւ առաջանալով ընկալման իներցիա, որ արդեն փոխարինում է այն մնացածը, ինչ-որ իսկականն է, սա էլ է գուցե իսկական։ Ռեպի վերաբերյալ ասեմ, ես սա չեմ համարում արվեստի երաշտական արվեստաձև, ես սա համարում եմ ենթաարդյունք, սուբպրոդուկտ, այսպես ասենք։ Սա ինչ-որ մի բանն է, որ ձերի հետ առաջացավ, կարելի է կատակով ասել, լսողություն չունեցող մարդկանց կողմից, որոնք չէին կարող ենթադրել, սկսեցին արտասանել։ Եվ արդեն կարևոր չի ինչ է ասում, ոնց է ասում։ Գիտես ինչի համար, ես երկու բան եմ ասում։ Նախ ինչու ես բերեցի օրինակ աֆրիկյան թեմերը, այլ ոչ այլ, որովհետև այս հայկական շատ լավ ինձ լավ գիտես, որ հայկական լանի մեջ, հայկական երաշխության մեջ, այսպես ասեմ, կան համարյա բոլոր լադերը, սկսած Չինաստանից մինչև Եվրոպա, այսինքն այս վերջին շրջանում ներերություն ունի պենտատոնիկա եւ այլն, ամեն ինչը կա, չէ՞։ Այդ ամեն ինչը կա, եւ ֆրուգիական լադն էլ կա, որը հիմա չափազանց օգտագործվում երկրորդ իջեցրած աստիճանը, որը ավելի հարազատ է դարձել եւ յուրահատուկ մեր մյուս հարևաններին, այլակրոն հարևաններին, եւ հիմա շեշտը դնելով դրա վրա այդ ամեն ինչին մոտեցնելով փոխարինում ենք մենք ինչ որ մի բանը, որը մերն է, փոխարինում ենք այլով, որի տակ մերը կորչում է։ Այդ շուտ են ասում, որ տաշածքարը գետնին չի մնա։ Տաշածքարը գետնի տակը ամսում, այ վտանգը դրանում է կայել։ Հիմա ինձ հետա է տերուներում, ուզում եմ ասել, ինչի մասին է այս պարագային, ինձ բերեցի աֆրիկյանը, որովհետև հայոց մտածողության պարագային, հայոց մշակութային գոտու տարածման շրջանը, ասում եմ դարձյալ Չինաստանից սկսած մինչև Եվրոպա, Աֆրիկա չի մտնում։ Եվ այս միացությունը, այս միացությունը ինձ միշտ անհանգստացրել է, ներքնապես ված եմ երկրս։ Չէ, Լատինական Ամերիկայի ընկերքում էստեղ, որտեղ լատինական, լատինամերիկյան ռիթմերը ընդհանրություն ունեն մեր հայկական ռիթմերի։ Որ բնականաբար պիտի ունենա, Լատինամերիկա դրանց լատինական աշխարհից, դա խոսում ենք Իտալիա, Իսպանիա եւ այլն, չէ՞։ Եվ որ ժողովրդը օթիշ չնկա, մի քիչ չնկա։ Աֆրիկյան ռիթմերի օղակները, վերջի վերջո բոլոր օղակները նույնն են, օղակներից համատեղման հարցն է, որը տալիս է այս կամ այն երանգը։ Եվ երկրորդ դրա իմաստի մասը,
Հիմա դες դու ասում ես որ պետք է լայն լինի։ Այո, պետք է լայն լինի։ Բնականաբար, բայց եթե փորձում են խառնել իրար, եւ ինչ է տեղի ունենում։ Այսօր հայկական մի շատ հրաշալի հայկական մի լավ երկ, ասենք կամ իր երաժշտություն, դու արդեն մոռանում ես ինչ էր դրա օրիգինալը, որովհետեւ հազար ձևի խառնել են։ Հասկանում ես, դա արդեն ուրիշ բան է ստացվում, ստացվում է որ մենք այդ խառնուտի հետևանքով կարող ենք մերը ձմերուկից ընկնել պարոն Միջուրինի նման։ Սա մեկ, երկրորդը ինչ վերաբերում է եթե ասում ցավում են որ նեգր չեն ծնվել բանի կապկելուն կապիկի պես են թողնակելուն ես անհասկանալով ասինքը կապկելու նմանակվելու նմանակության հարց է իսկապես անհանգստացնում հա բայց դա ինչի՞ց է գալիս դա գալիս է ներքին դատարկությունից սա է խնդիրը այսինքն պլան կան որ ասում եմ ընկել է պլան կան այսինքն չափանիշները ընկել են դա լինում է որևէ հեղափոխությունից հետո ընդհանրապես այդպես է որը հեղափոխություն նրան հետևում է ուրեմն մի հատ էպիսի ուրեմն յումպենիզացիա, այսպես ասեմ, որից հետո կամաց-կամաց այն ինչ-որ բան տեղն է գնում, բայց մեր պարագային մենք կարող ենք իսկապես մեր տաշածքը հողի տակ գործնել, ինչ որ այսօր տեղի է ունենում։ Այսինքն մեզնից ծնունդ առածը կարող է հետո գալ փոփոխությունից հետո մեզ իշխել եւ մենք մոռանանք թե մենք ով ենք։ Այդ վտանգը անշուշտ կա։ Ես նույն այդ կլկլոցի բանի մասին եմ ասում, հիմա դու այդպես բրյական լատես ասում եւ այլն, այդ հետաքրքիր է, այդ բնորոշումը, այդ բնութագրումը։ Գիտեմ, բայց ես պարագայն, ես միշտ օրինակ եմ վերում, ասեմ, ճարտարապետությունը նայեք։ Նայեք հայոց ճարտարապետությունը, հրիպսիմ է ենթադրում, նայեք այդ բայց։ Դու այն դեռ կլկլոց տեսնում ես, անհնարին է, դեռ կլկլոց չկա։ Նայիր, ուրեմն, իսլամական ճարտարապետությունը, ոչ կլկլոցը։ Սա ամբողջություն է, երաշխիտ միան երաշխիտություն չի, չէ, սա ամբողջ պակեջով է գալիս, որ ասում է, չէ, պակեջը, շատ լավ։ Բարի, մի բան է դա այն, որ մարդու սրտին է ձայն տալիս երաշխիտությունը, մարդու սրտից է, եթե լսեցի երաշխիտությունը, սրտի ձայն տվեց, հա, ուրեմն քոնն է։ Եթե անդրադարձավ արդյունք արձակները, ուրեմն քոնն է, հա, բայց եթե իմ սրտին այդ կլկլոսն է ձայն տալիս, ես արդեն սկսում եմ մտածել, որ ուրեմն ես այն չեմ։ Դու կարող ես տատիկների մառանում մեկ բախված արել, չգիտեմ ինչ արդեն ունեցել։ Այս նրա մասին է։ Մենք խոսում ենք նաև այդ խառնվելու ահավոր երևույթի մասին, որովհետև ես միշտ ասել եմ խառնածությունից ահավոր հետևանքներ են տեղի ունենում։ Բայց դա առանձին խոսակցություն է, դա առանձին խոսակցություն է, դա որտեղ խոսքից մեջ որ ասում էին բայց մեր ազգայինը։ Մի ուրիշ բան է, ասում ենք ժողովրդական երաշխիքն հասկանում են կարշողական։ Այնտեղ մեկնել մի շատ խելացի մեկ ասում է, որ գիտեք, դա արևելյան է, այդ արևելյանը մենք սեփականացրել ենք եւ դրա դարձրել ենք մերը։ Ինչի հասկացել մարդուն, այդ ի՞նչ է խոսում, ինչի՞ է դբրոց բացել, հակառակն է եղել։ Անունը չեմ տալիս, բայց ասում եմ, որ սա անհետեցություն է եւ բացի այդ ոչ միայն դա այդպես չի, այլ նաեւ այդ աշուղական երաշխիքն ասվածը դա ինչու՞ համարի ժողովրդական միայն դա։ Իվերու ժողովրդականը շատ լայն հասկացություն է։ Այստեղ կա նաև ժողովրդական ժողովրդականություն վայելող եւ ժամանակի ընթացքում ճանաչված եւ ընդգրկված եւ յուրացվածը նույնպես ժողովրդական է։ Եթե վերցնենք եւ անկեղծ ասենք, օրինակ ծիծեռնակ երկի երաժշտությունը մերը չի։ Ահա։ Նո, դա ուրիշ կատեգորիա է, դա այլ բան է։ Բայց դա այս այն դեպքն է, որ սա երևի այն բացառությունների թվին է պատկանում, որ դարձավ մեր։ Կարող ես դու արդայնացնել, կարող ես, բայց դրա մասին չեմ ասում ես։ Եթե մենք ասում ենք ժողովրդական երաշխիքն եւ հասկանում ենք, որ այդ ինչ որ անում են այնտեղ ժողովրդական ասելով, հա, սկսած Ալթունյան եւ այլն եւ այլն, սա ինքս հասկանում։ Էլա Կոմիտասը ժողովրդական չի։ Կոմիտասը բարձրագետն է։ Հա, բայց ժողովրդականն է, չէ՞։ Սա բարձրագետն է։ Դա առավել ժողովրդական է դերևս։ Կոմիտասի շնորհիվ է։ Հիմա ես չի որ դեր դասախոսություն կարդամ այդ մասին, սա հանրահայտ ճշմարտություն է, որ Կոմիտասը այն երևույթն է եւ սա միայն անձ չի, սա իսկապես երևույթ է։ Երևույթ է դա, Կոմիտասը, որի շնորհիվ հասանելի դարձավ համայն մարդկությանը եւ առաջին հերթին մեզ, ինքներս մեզ ճանաչում են Կոմիտասի միջոցով։ Ուրեմն եւ այդ մտածմամբ։ Քո կարծիքը այս ճապանիշների վերաբերյալ, մենք իզուր տեղը մենք ժամանակ քիչ գործեցինք անեկդոտներ փակելու վրա, բայց այս թեմը անշուշտ դեմ ուզեմ ասել ժամանակի մեջ չենք տեղավորվում ցավոք սրտի։ Խնդրեմ քո կարծիքը 5 րոպե։ Այս հարցերի մասին, որոնք ես առաջացրեցի, խնդրում եմ քո կարծիքը ես բոլորին։ Իմ կարծիքը է, չգիտեմ, ոնց էլ խուսափում էին քաղաքական ոչ քաղաքական այսպիսի մտածումներ ունենալ եւ նոպոլիտիկ, բայց վերջի վերջո յուրաքանչյուր երկրի, յուրաքանչյուր ազգի, յուրաքանչյուր պետության կայացման դրսեւորման չափանիշն է նրա վերաբերմունքը մշակույթին։ Եվ երբ այս շուկայական հարաբերությունները սկսելով արվեստը նույնպես կծվեց շուկայական հարաբերությունների մեջ,
այ այստեղ հասցվեց ամենամեծ եւ ամենամեծ դաժան հարվածը հասցվեց արվեստը չի կարելի գծել կարելի էր ինչ որ մի ձևերով ասենք գտնել ինչ որ անցումային ինչ որ մի բաներ բայց պետական հովանավորությունը եւ շահագրգռվածությունը անհրաժեշտ են արվեստը պահպանելու մեջ հիմա եթե մի ժամանակ կոմպոզիտորների միություն որպես այդպեսին չեմ կարող ասել որ որևէ մի կոմպոզիտոր կարող է վերկենայով ասի իմ գրված այսինչ նոտան չհնչեց երբևիցե այդպիսի բան չկար կատարվում էր, հնչում էր, եւ օժանդակվում էր, եւ պետական հովանավորությունը կար, թե տպագրելու, թե կատարելու, թե նույնիսկ արտագրելու։ Բայց կայացած պետության մասին ենք խոսում ես բարեկային։ Հիմա երևի այդ ընթացքը մեզ մոտ հասունացել է այնպես, որ այդ ուշադրությունը նորից պետք է դարձվի արվեստի։ Ապա միայն երաշխությանը չի վերաբերվում։ Ոսկե միայն երաշխությունը։ Այո, եւ այդ շուկայում արվեստի նկարիչներին էլ, եթե մենք շարունակ տեսնում ենք միայն վերնիսաժներում եւ նրանց գործերը այնտեղ ինչ որ մեկը կամ կնի կամ չկնի ինչ որ բան, սա դրան այնտեղ էլ է վերաբերվում։ Ռանցել է վերաբերվում։ Եվ թատերական արվեստը ինչ որ չափով ինքնաձևավորման այդ սահմանագիծը կարողանում է անցնել, դեռ չի անցել, բայց կարողանում է անցնել։ Ես թատրոնների հետ էլ գործ եմ ունեցել, երևի 100-ից ավելի ներկայացումներ եմ եւ երաշխիք գրել եւ ձևավորել եւ արել տարբեր ռեսուրսների հետ աշխատելով։ Այսօրվա այդ հնարավորությունները կարծես թե փորձվում են վերականգնվել, բայց սա ինքնա հենց իրենց ռեժիսորների նախաձեռնությունն է։ Այս վիճակը, եթե շարունակվի, մենք շատ բան կորցնելով ինքներս հող կլցնենք այն տաշած քարի վրա, որի մասին խոսք եղավ։ Ինքներս կլցնենք եւ կփոխարինվի իրականը, կփոխարինվի երզացով։ Այսինքն արհեստական ստեղծվածով, ինչ որ մի բանով եւ մեծ իսկականը, որը միանգամից տեսնել գուցե հնարավոր չէ, որտեղ ասում են մեծը տեսնում է տարածությունից։ Բայց այդ տարածությունը պետք է նույնպես ստեղծվի որ եւ գնահատելու ընդունակությունը պետք է ձևավորվի։ Նույն Ամերիկայում եթե վերցնենք, այնտեղ փոքր թե մեծ կանգնածնես ինչ որ մի երկ երկես այդ մասնել եմ ես խոսի եւ իսկապես փորձեցի էլ այնտեղ պանանել։ Նա ոչ միայն քեզ ամբողջ բարերով այդ երկը ծայրի ծայրկը երկի, այլ ասի ով էր հեղինակը։ Իսկ մեր երկերի բոլոր երկերն է արդյոք որ մենք գիտենք թե ովքեր են հեղինակները, ովքեր են բոլոր բարերը գիտենք արդյոք։ Ասում եմ Ոնց էր Մալյանի հիանալի ֆիլմը, իդեպ ընդեղեր էր Բաղդասարյանը գրել երաժշտություն իրանք ասում են, հինգ հոգով վեց երգ են երգում, բայց այդ վեց երգն էլ մենք մինչև վերջ չգիտենք, եւ ինչ որ մի բանը շարունակ կրկնելով արդեն ընկալման իներցիա առաջացնելով, մենք իջեցնում ենք, իսկապես ասեցիք, պլանկան կորցնում ենք, այ դա է վտանգը։ Ես եմ հրաշալի, մենք երաժշտություն ունենք սիմֆոնիկ եւ ժամանակակից ստեղծագործողներ էլ կան, երիտասարդների մեջ կոնսերվատորիում ես տեսնում եմ, ունեն ասպարեզ չունեն Երևանում Կլասիկ գործեր։ Ինչ կլասիկ գործեր ունես գրած։ Հետ սիմֆոնիա ունեմ գրված, դաշնամուրի կոնցերտ ունեմ, կվարտետ ունեմ, սոնատ ունեմ։ Հա, այնտեղ ռոմանսներ ունեմ, ինչ որ երբեք բան երկել, ունեմ ինչ որ բաներ։ Տանիշ Մարտես դու։ Ես ա Մարտին Վարդազարյանը, այս ա Մարտին Վարդազարյանը, այս հոգեբանությունը։ Ինչ որ բան է այնտեղ սիմֆոնիա։ Վերջերս տեսա մեկը եկել էր այս կողմերը, ինչ որ մի բան է գտել քզմզել։ Մեդալ, մուդալ, սենց բաներ եւ այլն բան։ Զզվեցի ուղղակի։ Մարդը այնքան գործ է արել, որ դրան նույնիսկ չի անդրադառնում, սա պիտի հասկանալ, ախ սա մարդկային որակի մի տեսակ է, որ մենք կորցնենք այդ։ Իմիջիատը շուկան հարաբերությունների բազարը, այսպես ասենք, այս շուկա չէ, բազարային հարաբերությունները։ Պետք չի, որ մարդ բազար չարչի վերածվի արվեստը։ Եվ ոչ էլ լինի թամբալ այդ սոցիալիստը։ Խոսքը նրա մասին է, որ մենք ազգայինը մեր պիտի ստեղծենք։ Ես ու նկատի ունեմ նաեւ որպես ֆորմացիա։ Ես պարտավոր չեմ ինչ որ ուղերձերի ստեղծած կապիտալիզմի կամ սոցիալիզմի հետևից վազելու։ Մենք մեր միゃ չենք, մեր ոչինչը մերը չի, ախր որ ոչ մեր ֆորմացիան է մերը, ոչ մեր քաղաքական համակարգն է մերը, ոչ մեր կուսակցություններն են մեր, այսինքն մտածողությամբ, էությամբ ստեղծված, ոչ մեր մշակույթն է այսօր դառնում մեր, արդեն մեզ օտարվում է։ Մենք ենք օտարացնում ասած այդպես։ Մենք պիտի արդեն մտածենք, մերը ստեղծելու մասին մենք ասում անկախ պետություն ենք աշխատ։ Ուրեմն խոսքը սրան է վերաբերում, որ եւ ներեցում որ թափում եմ Վարդան ջան, ներեցում։ Երևի թե այստեղ էլի պիտի գա այնպես, որ ամեն մարդ նորից ասեմ այդ բանը, զբաղվի իր գործով։ Նա ինչով նա կարող է օգտակար լինել կողքինին, մյուսին, 100-ին, 1000-ին, թեկուս 1-ին, բայց անի այն, ինչ որ ինքը կարող է եւ ինչ որ պետք է անի։ Կարող է լինի հրաշալի բազարի գործիչ, շուկայի գործիչ, տաղանդավոր, նա թող զբաղվի դրանով։ Բայց արվեստը գցել շուկայական հարաբերությունների մեջ ես դա չեմ ընդունում։
վերացումը բազարի ցավոք սրտիկ։ Դե ժամանակը վերջացավ, մենք ուզում էինք որ զրուցենք այս հարցերի շուրջ մի քիչ։ Բայց անեկդոտներ իր տեղին է պետք ելնել։ Կարծես թե մեզ եթերից դեռ չեն վտարել, հա, այս անունը։ Էհ, լավ է, շնորհակալ ենք դրա համար, քանի դեռ չեն վտարել, մեր ժամանակը սպառվել է թեև։ Քո խոսքը ասա մեր Լոս Անջելոսահայ, այսպես ասած, Լոս Անջելոսահայ, այ մարդպես է սպառել։ Մեր ազգակիցներին Լոս Անջելոսում այսպես ասեմ, որպեսզի այդ բառը չկրկչացեմ։ Ես ցանկանում եմ, որ անկախնայած ինչ տարածության վրա էլ մենք գտնվենք, իրար մասին միայն լավն ու բարին իմանանք։ Ես իմանամ, որ դուք լավ եք, դուք իմանաք, որ մենք էստեղ լավ ենք, և իրար ողջույններ հաղորդելով, բաց ափով իրար ձեռք մեկնենք անկախ տարածությունից, ինչպես ես հիմա մեկնում եմ ձեռքը ձեզ, ողջույն և ամենայն բարի ձեզ։ Ամենայն բարիք Մարտին ջան։ Շնորհակալություն Մարտին ջան։ Շնորհակալություն հենց այս ջերմ անուշ ծրույցի համար, սիրուններ, ես իհարկե ցավ եմ հրաժեշտ տալիս հիմա սիրելի Մարտինին, որովհետև որպես ես տեսնում եմ, ես տեսնում եմ իմ դիմաց հրաշալի Մարտին, այսօր ես ահագին ձեղում էր արեցի։ Սիրելներ, ուրեմն կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի երեկոյան, իսկ մինչ այդ Աստված բոլորիս հետ, Աստված մեզ պահապանի, ամենայն բարիքը։